Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ կրկին խոսելու ենք մեր մշակույթից։ Մեր մշակույթը զարգացնողներից, այն սերունդներին փոխանցողներից եւ պահպանողներից։ Եվ այսօրվա հյուրս Մհեր Մեսրոպյանն է, ինչպես ճանաչում ենք Մհեր Արմենյան, եւ ես շատ ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում, պարոն Մեսրոպյան։ Ողջույն, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Մեծագույն սիրով։ Սկսենք նրանից, ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Ես ուրախ եմ, շատ ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ, որովհետև կարծում եմ հետաքրքիր զրույց պիտի ունենանք, պիտի խոսենք մշակույթից, այն ամենակարևոր արմատից, այն ամենակարևոր հիմքից, որ մեզ մինչ այսօր պահել է, բերել է մեր օրերը։ Պարոն Մեսրոպյան, սկսենք նրանից, թե որ տարիքից եւ ինչու առաջացավ սեր դեպի երգարվեստը եւ որ տարիքից որոշեցիք երգել։ Դա փոքրուց է եղել, ծնողներս երաժիշտներ են, մեր գերդաստանն ընդհանրապես, և փոքրուց է դա եղել, ձգտում դեպի երաժշտություն, բեմ և այդպես էլ ստացվել։ Այո, ձեր քույրն էլ է երգում և բավականին գեղեցիկ ձայն ունի։ Այո, այո։ Գենետիկ կոդը իր ուժը ունի ամեն դեպքում, ինչ ուզում եք ասեք։ Այո։ Տեսեք, ինչ է ստացվում, դուք այն երգը, այն մշակույթը, որ մատուցել եք ձերուն կնդիրներին, այժմ փոփոխվել է։ Այժմ այս սերունդը մատուցում է ինչ-որ անհասկանալի երաժշտություն, և դա ակամայից լսում են երեխաները, որոնց մոտ պետք է զարգանա և ձևավորվի ճաշակ։ Այսինքն այն լալայի լալայը անհասկանալի, չգիտես որ երկրից, որ մշակույթից խառնված եկել է, և ակամայից ամեն մեքենայի միջից, ամեն երեխայի ձեռքի հեռախոսի միջից հնչում է այդ լալայի լալայը, որը ինձ համար շատ սարսափելի բան է։ Լավ, ինչու մենք հասանք դրան, ինչու լավ երաժշտությունը չի ունենում այնքան դիտելություն, ինչպես ունենում է օրինակ իմ շեշտած լալայ լալայը։ Անվորակ երաժշտություն կա, դա միշտ է եղել, պրոստը անվորակի քանակն է շատացել, այստեղ ովքեր որակով երաժշտություն են մատուցում հանրությանը, այդ մարդիկ պետք է ավելի հանդուգն լինեն և ակտիվ լինեն։ Ինչով է պայմանավորված, տարբեր սոցիալական մարդկանց խնդիրներով, հոգեբանական, չէ՞ որ արտիստը դա, երբ որ նա ստեղծագործում է, նա պետք է հոգեպես հանգիստ լինի, չի լինում ստեղծագործել, ստեղծագործությամբ զբաղվել, երբ որ հոգևոր աշխարհը, երբ որ օրինակ նույն կորոնայի տարիներին իմ գոլեգաները շատերը աշխատանք չեն ունեցել, շատերի հետ ում հանդիպել եմ ստրեսներ են ապրել պատերազմների ժամանակ, այսինքն իրադարձությունները երկրում տեղ են, որտեղ են, նրանք ազդում են ստեղծագործողի, դա կապ չունի երաժշտության ոլորտում է, թատրոնում է, այլ մշակութային գծերում է ներկայացնում իր մասնագիտությունը, իր աշխատանքը։ Բայց չէ՞ որ մենք տրվելով հուզականությանը կորցնում ենք որակ։ Չէ, Հայաստանում փառք Աստծո կան մասնագետներ, որոնք որ այո աշխատում են, անում են, մեկ որակը վերջում հաղթում է, անվորակը մոռացվում է, և մեծ նշանակություն ունի դրա այդ միասին նաև սոցիալական ցանցերում, օրինակ YouTube-ը ունի ինքը ազատ մուտք է բոլորի համար, և ցավոք երբ որ ասենց ասեմ, մարդիկ, ովքեր լսում են այդ ում կնդիրները, այդ ձեր ասած լալան, լալան չեն տիրապետում բավականին գիտելիքներով, արժեքներով, որ լսեն այնպիսի երաժշտություն, որտեղ որ կարող է խոսքը կարևոր լինի երգի մեջ կամ երաժշտությունը, լսում են ավելի լավ լալայ լալայ, ասենց ինչ-որ… Այո, ավելի հեշտ մարսելի, ընկալելի մի բան։ Հա, դա է տեղի։ Բայց համաձայնեք ինձ հետ, որ մարդիկ ուտում են, ընդունում են այն, ինչ մատուցում ես, այսինքն դու պիտի մատուցես որակը, որպեսզի մաքրես դաշտը։ Այո, ճիշտ եք։ Այո, տեսեք, բավականին ակտիվ եք նաև քաղաքական դաշտում, դուք ունեք ձեր առանձին կուսակցությունը, որի ղեկավարն եք, և ոչ մի տեսակ լրագրող և դեղին մամուլ տվյալ դեպքում չի կարող ասել, որ մշակույթի գործիչ Մհեր Մեսրոպյանը անտարբեր է երկրում կատարվող իրավիճակի նկատմամբ, անգամ դուք նստացույց հացադուլ եք արել պահանջելով ներկայիս վարչապետի հրաժարականը, դուք պարտադիր մասնակցել եք ցանկացած բողոքի ակցիաներին, և այլն, որին ծանոթ են մեր հեռուստադիտողները։
Պարոն Մեսրոպյան, ինչու չի հաջողում, ինչն ենք սխալ անում։ Ես չեմ կարող այսպես ասած ընդհանուր գնահատական տալ, կան տարբեր ուրեմն գծեր, պատճառներ, ինչ ոնց, ինչու եւ այլն։ Այո, ես շատ ակտիվ եմ հասարակական քաղաքական կյանքում, ես համարում եմ, որ իմ հայրենիքը, իմ երկիրը ես այնքան եմ սիրում, ես չեմ կարող լինել անտարբեր, ինչքան էլ այսպես ասած քաղաքականությունը չլինի, չգիտեմ, տարբեր որակումներով դրված մարդկանց կողմից բացասական կամ դրական։ Ես համարում եմ, որ քաղաքական իրադարձություններից կախված են յուրաքանչյուրի ճակատագիրը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ճակատագիրը, եւ եթե քաղաքացին պարտավոր, պարտադիր պետք է հետաքրքրված լինի եւ մասնակցի իր երկրի քաղաքական process-ներին, ընտրություններին, գնա ճիշտ ձևով, կան երկրներ, որ բարձր ցուցանիշ են տալիս, այսինքն ցույց տալիս, թե մարդիկ ինչքան սիրով են գնում, իրենց ցայնը տալիս։ Հիմա այս պարագայում ինչը չի հաջողվում։ Ես չի ասի, որ չի հաջողվում։ Ամեն յուրաքանչյուր պայքար, որ այսօր արվում է, հա, այս իշխանությունների դեմ եւ կապ չունի, թե իշխանությունները ինչ որակավորում կտան այդ պայքարի տեսակներին։ Ես քայլում եմ, շուրնուխից ոտքով եմ գալի ու բացադուլ եմ անում։ Օրինակ Բագրատ Սրբազանը այսպես է անում, այն մյուսը սենց է անում, այն մյուսը սենց, ընդհանուր առմամբ հասարակության մեջ այո արդեն կա այդ բոլոր գործունեության մեջ ամեն, հա, քաղաքական ուժ, ով միավորում, բլոկ, ինչ որ, հա, այսինքն աշխատում են այն առումով, որ բլիբոնսը չի արդեն հասարակությունը հասկանում է, գիտակցում է, տեսնում է այս ազգակործան իշխանությունների գործունեությունը։ Դա չի ասի, որ մենք ուզում ենք ռեզուլտատ միանգամից տեսնել։ Մենք ուզում ենք իշխանապետությունը հենց մի օր առաջ լինի այս, այս Վարչախոբ գնա, մենք իրենց ասենք, մենք հրաժարվում ենք ձեր ծառայություններից, որ դուք մատուցում եք, ինչ է, 6 տարի, ահա։ Հիմա շատ կարևոր է, որ գնահատակ, այտես ասում եք, ինչու՞ չէ, ես չէի ասի տենց հաջողվում է, եւ մենք հաջողվել ենք, մեզ հաջողվել է արդեն յուրաքանչյուր իրոք պայքարող սիրող իր երկիրը եւ բարձ ընդդիմադիր, հա, բանախոս կամ խումբ հաջողվել է, որ այսօր մենք հասարակության մեջ տեսնում ենք, որ հասարակությունը գիտակից հասարակությունը, գրագետ հասարակությունը, որը դրամաբանության մեջ կարողանում է վերլուծություններ անել։ Հիմա բայց եկել է այնքան, որ մարդիկ արդեն հասկացել են, որ այստեղ սենց վիճակա հասել բոլոր ոլորտներում, հա, սա շատ կարևոր է, շատ կարևոր է, եւ մենք, ես վստահ եմ, գալու է այդ ժամանակը, եւ 2026 թվականի ընտրությունները լինելու են ճակատագրային Հայաստանի համար։ Օրինակ, ինչպիսի ես կուզենայի տեսնել Հայաստանի խորհրդարանը, ոչ թե բաղկացած լիներ այդ ընդդիմադիր օրինակ, ուրեմն երկու կուսակցություններից, այլ լիներ իսկական պարլամենտական Հայաստան երկիր, որտեղ ընդգրկված կլիներ ընդդիմությունը այս նորաստեղ, ինչպես մենք նույնպես եւ մեր գործընկերները քաղաքական ուժերի կուսակցությունների, որոնք կներկայացնեին իրենց գաղափարը, խոսությունը, որոնց հետևից կգնար մեր հասարակության հասարակությունը, եւ պարլամենտում կձևավորվեն ընդդիմություն բաղկացած տարբեր կուսակցություններից, հա, ոչ թե երկու կուսակցություն, այտենց մի քիչ բան է, ոնց ասեմ, այնքան համաձայն եմ ձեզ հետ, որ չեմ ուզում ընդհատեմ, որովհետեւ միանշանակ ճիշտ ուղություն եք դուք տալիս, բայց կունենանք այդպիսի բան։ Մենք ընդդիմությունը, թե խոսքը գնում է ոչ պարլամենտական ընդդիմության մասին, ես խոսում եմ ավելի շատ, հիմա ուզի-չուզի պետք է գա այն կետի, որ համախմբի, որ այս իշխանություններին կարողանան հրաժեշտանք եւ այլևս չօգտվենք իրենց ծառայություններից։ Ընդդիմությունը պարտավոր է, պարլամենտական, դնի ամբիցիաները մի կողմ, որովհետեւ այդտեղ գիտեք ինչտեղ մենք պետք է շատ կարևոր է չմոռանանք, որ մենակ գոլը չեն խփում, ֆուտբոլը թիմային խաղ է, բոլորը մեկը մյուսով հավաքված թիմով հաղթում են
հասնում են նպատակին։ Հիմա եկեք ես առանձին լինեմ, դուք առանձին լինեք, չգիտեմ։ Ազգային, բայց դա մեր ազգին բնորոշ ամեն մարդու։ Բայց մենք ժամանակ չունենք, մենք չունենք։ Մենք արդեն 6 տարի կորցել ենք։ Մենք կորցնում ենք մեր հողերը, մեր զավակներին, մեր երեխաներին, մեր ինքնությունը։ Մենք կորցնում ենք, մենք այսօր Սփյուռքը շատ վատ վիճակում է, հոգեբանորեն, որ Հայաստանը այս վիճակում է։ Մենք կորցրել ենք մեր ապագայի զգացողությունը, թե ինչ կլինի վաղը։ Վստահությունը, ինչքան էլ իշխանությունները փորձեն իհարկե իրենց ուրեմն ռոպագանդիստներով, գրանտակերներով փորձեն ազդեն հասարակության կարծիք փոխելու, միևնույնն է, մարդ արարածը տեսնում է եւ ապրում է ամեն օր այդ նույն կենցաղով, այդ նույն հոգսով։ Իհարկե, իհարկե։ Հիմա նույն օրինակ Կարզինան, հա, Զամբիուղը։ Հա, եթե Զամբիուղը համեմատենք տարիներ դնենք սոցիալական, կտեսնենք հիմա ամենը թանգն է, պակասել է, նվազել է, այո, պարունակությունը, իհարկե։ Սա շատ կարևոր է, տեսեք, մենք խոսեցինք թե մեր ապագայից, այդ ժամանակ ընդդիմությունը համախմբել է, օրինակ մեր շարժումը ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ, այսօր ամենապարզ եւ ուժ ունեցող ազդեցիկ ուրեմն շարժումն է, ուրեմն, հա, որը որ պարզ ներկայացնում է ծրագիրը, թե մենք ինչպիսին ենք տեսնում Հայաստանի զարգացումը, մենք ոնց ենք տեսնում մեր արտաքին ուրեմն քաղաքականությունը, ոնց պետք է զարգացվի, որ դա իշխան լինի հային Հայաստանի Հանրապետության քաղաքացում։ Այո, եւ դա ներգություն չլինեն խոսքեր, այլ դա իրականություն լինի։ Մենք իհարկե իշխանությունները ամեն ինչի մանում են տանելով հային Եվրոպա, հա, լսեք, ինձ արեք Հայաստանը պինդ լինի, ամուր լինի, հայը չդառնա նորից գաղթական։ Այո։ Հա, հիմա օրինակ իրանք խոսք են տալիս, ես շատ վրացի ընկերներ ունեմ, ասում եմ, լավ, ինչ տվեց ձեզ այդ Եվրոպան, դեպի բալշոմ շոտ ու ոչ մի բան, բացի 3 ամիս վիզա։ Հա, այդ դրգնում են գալիս են, պետքա նույն թղթաբանությունանին, ինչ որ այն ով որ ունի վիզա։ Այո։ Այսինքն դա պրոստը ոչինչ չի գալիս։ Բայց բարքերը ներխուժում են երկիր։ Հետո մենք տեսնում ենք, որ ինչ է ստացվում, ինչ արինում այն երկրների հետ, ովքեր ընդրում են դեպի Եվրոպա իրենց զարգացումը, ինչ ա վերջում դառնում, թե այդ Գուցե ասեք, այս մեր տաղավարի ձևս ասեք, ինչ ա լինում։ Դե օրինակական հայտ է, հա, նույն այս process-երը, որոնք տեղի կունենան նոեմբերին, Միացյալ Նահանգների մտրություններից հետո շատ բան կփոխվի երկրում, շատ արդեն նույն Բայդենի դուրս գալը խաղից, հա, ընդհանրապարքից նույնպես բաներ փոխեց, ու ակնհայտ է, որ Միացյալ Նահանգների փոփոխություններից կփոխվեն ամբողջ աշխարհի տարբեր տեղեր, դիրքեր, եւ նաեւ իհարկե ես կարծում եմ, որ դա կազմի այն առումով, որ արդեն գլոբալիստների, դեմոկրատների պատժական չկա իրենց ցանցին ամբողջ աշխարհում, դա կլինի Հայաստան, կլինի ու որ երկիրը կլինի գլոբալիստները, ովքեր որ կլինի, հա, ինչ կլինի, բայց իրենք կորցնում են իրենց ազդեցությունը, պտամոշ ռեսպուբլիկանցիները են գալիս։ Այո։ Մի խոսքով պետք է Նանա ջան, как говорится, трезво посмотреть на то, что происходит в нашей стране, трезво взглянуть правде в глаза, укреплять, утверждать отношения с Россией, поднимать тему в обществе больше идеологию, касаемую союзного государства с Россией. И на примере Беларуси, я уверен, что, дай Бог, чтобы мы стали союзным государством с Россией, то у нас и будет атомная защита, например, да, как атомный щит, как в Беларуси, например. Почему у нас не может быть? Поэтому Ռուսաստանի հետ տնտեսությունը ամենակարևորը մեծ ծավալի արևտրական ուրեմն եկամուտների process-ը գնում, արդիկ ապրանք ունեն Եվրոպան, մեզ ինչ շուկա է առաջարկում, ինչ։ Մի խոսքով շատ խնդիրներ կան Ռուսաստանի ենք ես ծորենից ամենակարևորը, այո, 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 գլոբալ խնդիրներ կան, հիմա Եվրոպայի ժամանակ չի, Հայաստանը կանգնած է մարտահրավերների առջև, մենք իրավունք ունենք հիմա այդ process-ները տանենք առաջ, բայց միևնույն ժամանակ մենք պետք է մեր հասարակությանը թույլ չտանք իշխանություններին, որ նրանք հասարակությանը ուրեմն այսպես ասած շեղեն, շեղեն էլի, հա։ Գիտեք, պարոն Մեսոպյան, այնքան ճիշտ եք խոսում, բայց եկեք նայեմ մի փաստի առջև առերեսվենք։ Դուք որպես մշակույթի ներկայացուցիչ եւ լավ, այս դեպքում թողնենք մի կողմ քաղաքական գործիչ կերպարը, հա, որպես մշակույթի գործիչ։
Ինչու են մնացած մշակույթի գործիչները այսքան լուր, այն դեպքում, երբ մենք կործեցինք հողեր, երբ մենք 5000 լույս երեխա դրեցինք հողը, շատ կոպիտ եմ հնչեցնում, բայց դա իրականություն է, որ ոն ես թափվեմ, փշակաղեմ մի փոքր, բայց լուր են, ու երբ խոսում ես, երբ ես որպես լրագրող զանգ եմ տալիս եւ ասում եմ, ինչպես կմեկնաբանեք, ասում են, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, այս արտահայտությունը ոնց կարող ես ապրել մի երկրում, որը մշտապես պատերազմի մեջ է, ունեցել ես տարածքային կորուստներ, ունեցել ես մարդկային կորուստներ եւ դու ասում ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, դու ակամայից արդեն այդ քաղաքականության մեջ ես ապրում, դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունը կզբաղվի քեզանով, իհարկե, իհարկե, թեավոր մի բան։ Հիմա ձեր հարցին, Նանա ջան, ինչու իմ կոլեգաները շատերը չեն արձագանքում, տարբեր պատճառներ կան, մեկը ուզում է խուսափի կարծիքների, մեկնաբանությունների սոցիալական իրենց էջերի տակ։ Մենք հասկանում ենք, արտիստները շատ փխրուն մարդիկ են, եւ այդ գրառումները կարող են մարդկանց բերել ինչ-որ հոգեբանական ստրեսների։ Ենթադրություն եմ անում, սա իմ կարծիքն է։ Ես այդ պատասխանները լսել եմ, այո, դուք ճիշտ եք։ Ջայլամի քաղաքականություն վարելը նույնպես ստացվում է այդպես, հա, ես կարող եմ ասել, ես իմ կոլեգաներին չեմ մեղադրում, դա իրենց իրավունքն է, ես գիտեմ, որ ես որպես արտիստ, որպես մշակույթի գործիչ վաղը իմ երեխային ունեմ ասելիք, որ ես պայքարել եմ այն մարդկանց, այն իշխանությունների դեմ եւ իմ կարծիքը բարձրաձայնել եմ հանրության առջեւ, հալածանքի, չգիտեմ, բուլինգի, կոմենտարիաներին, ինձ մոտ արդեն իմունիտետ է, ինձ կոմենտարիաներով չեն կարող ինչ որ ձեւ շեղել, որ ես իմ կարծիքը հայտնեմ, բայց դա իմունիտետը ձերկմերված, հիմա մարդիկ կան չեն ուզում, բայց ես չեմ կարա լռեմ, Նանա ջան, երբ որ երկրում տեղի են ունենում այնպիսի իրադարձություններ, որը հիմա որպես մշակույթի մարդ խոսում եմ մշակույթի զարգացման, հա, մշակույթի, մենք տեսնում ենք, թե ոնց են, ուրեմն ես մեր շարժման հանդիպման ժամանակ նույնպես շեշտեցի, դա շատ կարևոր 5 կետեր էին, երբ մենք խոսում էինք, որ մշակույթի նախարարությունը պետք է պարտադիր, ուրեմն առանձին միավոր որպես գործի իշխանափոխությունից հետո լինի մշակույթի նախարարություն որպես առանձին կառույց։ Իհարկե։ Մենք խոսել ենք, որ իշխանությունները, ուրեմն թատրոններ են փակում, մշակույթային օջախներ, զրկում են կոչումներից արտիստներին, հասկանու՞մ եք, սա անթույլատրելի է։ Համակարգը արժե զրկում։ Օրինակ, օրինակ, ես կուզեի ոչ թե իմ կոլեգաները, ոչ թե իրենց կարծիքը հայտնեին այլ քաղաքական պրոցեսների, օրինակ, եթե չեն ցանկություն չունեն, բայց գոնե հայտնեին մշակույթին հարվածող գործունեության իշխանությունների կողմից։ Իհարկե։ Սա շատ։ Թատրոններ փակվեցին, ինչպես շեշտեցի, դեռ հույս ունենք, որ չի փակվի, կփրկվի գոնե տվյալ թատրոնը, բայց այնուհանդերձ ովքեր խոսեցին, ոչ մեկ, միայն թատրոնի աշխատողները։ Կարծես մնացածին չի հետաքրքրում, այ իմ ասածը դա է, երբ ասում եք իրենք փխրուն հոգի ունեն, գիտեք ինչ եմ ցանկանում պարոն Մեսրոպյան ասել, ես շատ կցա, իհարկե ես հասկանում, որ դուք դա հեգնանքով եք ասում, ու ես սարկազմը, դա չի շտապ, իմ աշտո այն դեպքում, երբ որ կործանվում է հայրենիքդ, չկա տեղ արդեն փխրուն սիրտ ունես, չգիտեմ, փխրուն նյերվային համակարգ ունես, լսի, ճշմարտությունը ասա, խոսքդ քեզանից ոչ մեկ չի վերցրի, ասա, որ իմանաս, որ դու ասել ես, գոնե մի բան էլ դու ես, եւ ես ուզում եմ, բայց նաեւ կներես, ներողություն եմ խնդրում ձեզ, օրինակ իրանք այնպես են արել այս իշխանությունները, որ մշակույթի արտիստների կամ մշակույթի գործիչների, ներկայացիչների խոսքը ուժ եւ արժեք չունենա հասարակության մեջ, ինձ թվում է, նաև մտածում եմ, որ ասեցի, բա ով է ինձ լսում, ում է պետք, սա էլ կա, չէ՞ կա այդ կարծրատիպ, ասեմ, բա ում է պետք, ով ով կլսի, որ հա, ասեցի, կարժանալամ, չգիտեմ, բուլինգի, հայանքի, ինչ-որ անեսքների, բայց դիտո գիտը ոչ բան չի փոխի, սակայն ես այլ տեսակետի եմ, այո, միևնույնն է, դու ասա, դու ասա, խոսքը ուժ ունի, բանը ասելով արինում, դու որպես հանրային մարդ իրավունք ունես հասարակության մեջ արդյունք հայտնել, եւ կեսը կլսի, կեսը չի լսի, բայց գոնե կլսի, այո, դու ազդեցիկ մարդ ես, դու հայտնի մարդ ես, դու public ես, դու քո խոսքը միևնույնն է կհասնի, ես այդ տեսակի կողմնակից եմ իրավիճակի, որ երբ կարծիք հայտնեմ, ես ձեր այդ հարցում շատ
Ձեր լեզու ռուսերեն ասեմ падзержую. Спасибо большое. И դեպ ասեմ, ես ահավոր չեմ սիրում, չեմ իհարկե քննադատում այլ քաղաքական գործիչների բարապաշարները կամ եթերային լինելը, ես չեմ քննադատում, ես օրինակ կողմնակից եմ անձնական տիրույթ չանցնել։ Ես սիրում եմ քննադատել մարդարարածի գործունեությունը։ Ես գիտեմ, որ դուք մասնակցել եք բազում մրցույթների եւ մեծ տեղ նվաճած հաղթանակներով վերադարձել Հայաստան եւ ձեր այդ անունը Մգեր Արմենիա հենց այդտեղից էլ եկել է։ Եվ մենք բոլորս ուրախալի սպասել նայել ենք ձեզ։ Ես ուզում հասկանամ հիմա ինչպես է ընթանում այդ գործընթացը մրցույթներին մասնակցել, Հայաստանը ներկայացնել, ինչպես դա կգնահատեք։ Հիմա Սերինանա, ես ավելի շատ զբաղվում եմ երիտասարդ սերունդին զարգացնել, ներկայացնել մրցույթներում Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունը այլ երկրներում, ավելի շատ կողմնակից եմ Հայաստանը, ես ինքս արդեն չեմ մասնակցում մրցույթների։ Ես հակառակ օգնում եմ մարդկանց, որ իրենք մասնակցեն մրցույթներին։ Այո։ Եվ դա Եվ դա ստացվում է շատ լավ, մենք ունենք շատ տաղանդավոր երաժշտական սերունդ։ Այո։ Եվ այդ երաժշտական սերունդը ինչ եք տեսի, ես ուզում եմ ձեր նկարը աչքովս ընկավ թերթում, ուզում եմ մեր հեռուստադիտողները ցույց տալ, որ պարոն Մհեր Մեսրոպյանը մեր լավագույն ընկերներից է, ով մշտապես պատրաստ է մեզ հետ համագործակցել եւ հարցազրույցների տեսքով եւ աշխատանքի տեսքով եւ ամեն կերպ հանդիպումների հայասիրով, որը արդյունավետ է նաեւ հենց, այո, կներեք, ես ձեր խոսքը ընդհատեցի, ես վստահ եմ եւ ես տեսել եմ իմ աչքով, թե ինչքան տաղանդավոր երաժշտական սերունդ մենք ունենք, թե դա թատրոնի ոլորտը կլինի, թե դա երգի եւ արվեստ բար այլ մշակույթային հաջողեր։ Ես ուզում եմ, որ մեր Հայաստանը ներկայացնեն բարձր մակարդակով, ինչպես ես եմ ներկայացրել ու ներկայացնում եմ իմ հայրենիքը։ Այո։ Ես վստահ եմ, որ կանցնեն այս դժվար ժամանակները, այս մարտահրավերները Հայաստանի համար, ոչ մի իշխանություն հավերժ չի, կգան ժամանակը փոփոխությունների եւ դրանք կլինեն, եւ ես վստահ եմ, որ մենք կլինենք մասնակից այդ բոլոր փոփոխությունների եւ մեր երեխաներին, մեր սերունդերին իրոք կապահովենք իսկական անվտանգ Հայաստան, այլ ոչ թե բարերով, խոսքերով, չգիտեմ։ Այո։ Ես վստահ եմ, որ կգա այդ օրը։ Ես չեմ ուզում այլևս շարունակեմ այս խոսքերից հետո, որովհետև դուք այնքան կարևոր եւ այնքան ճիշտ եք ասում, որ սրտիս խորքից է դուրս գալիս, որովհետև ես էլ եմ վստահ։ Ժամանակի հարց է, իսկ մենք կհաղթենք չարին։ Միանշանակ, այո, եւ ամեն։ Ամեն։ Իսկ մենք կհանդիպենք, խոստանում եմ։